stare. Frances. Neviem. Prosím ťa, Sanuba. Տեղափոխությունները, Մանու, այնքան են տարվել աշխատանքով, որ ուզում եմ ամեն ինչին կսանեմ։ Լավ է ամեն ինչ։ Հա։ Ես էլ աշխատանքից դուրս եկա ու չէի ուզում տուն գնալ։ Մտածեցի քո մոտ կամ։ Հիմա որ մաման ամեն ինչ գիտի, արդեն չեմ կարողանում տուն գնալ։ Աննա, դիտեմ, որ դու ես ասել։ Աննա, չգիտե ինչ անեի։ Անդադ լացումը։ Հասկանում եմ, որ ցավ եմ պատճառել, բայց մտածում էի, որ գոնե ինքը կկարողանա քեզ ինչ-որ բան հասկացնել, Աննա։ Ինգա, սա կապրիզ չի ու պետք չի, որ ինձ ինչ-որ մեկը համոզի, սա համոզելու բան չի։ Հասկանում եմ, որ կապրիզ չի, ես էլ երեխա ունեմ։ Ես պետք է մի բան ասեմ քեզ։ Ասա։ Ես ամեն օր ու ամեն ժամ չի, որ Վարդանի մասին խոսում եմ։ Գիտեմ։ Բայց դա չի նշանակում, որ ես չեմ մտածում։ Ես տանջվում եմ, Ինգա։ Ոչ մեկ չի կարող պատկերացնել, ինչքան եմ տանջվում։ Գիտեմ, Աննա, բոլորն էլ գիտեն դա։ Հնարավոր է, որ բոլորը գիտեն, բայց մենակ ես գիտեմ, թե ինչքան քան մեզ ցավ է ինձ պատճառում դա։ Աննա, սպասի, խնդրում եմ, մինչև վերջ լսի։ Վարդանը հիմա էլ չկա իմ կյանքում։ Հնարավոր է ուրիշ ժամանակ ես ինձ կորցնեի։ Ոչ մի բան չկարողանայի անել, նույնիսկ հնարավոր է երկրից գնայի, միայն թե չտեսնեի նրան։ Հնարավոր է կորցնեի ապրելու ցանկությունս, որովհետև էստեղ միայն տղամարդու դավաճանության հարցի չի։ Ինգա, Վարդան ինձ համար միայն ամուսին չի եղել։ Ես հիմա ինձ այնքան խապված եմ զգում, ու հնարավոր է ապրելու ուրս չունենայի, եթե երեխաս չլիներ։ Հիմա ես երեխայիս համար եմ ապրում։ Հասկանում ես, իմ ուրախությունը մենակ դա է։ Իսկ դուք ինձ ասում եք, որ հրաժարվեմ նրանից։ Ինգա, խնդրում եմ, որովհետև հասկանում եմ, բայց ես պարտավոր եմ հաղթահարել ամեն ինչ։ Ես գիտեմ, ես կունենամ իմ երեխային ու նրա կողքին կլինեմ, կմեծացնեմ նրան, անդադ տիրա կողքին կլինեմ։ Ես հասկանում եմ, որ հնարավոր է, որ շատ վատ բան պատահի, բայց ես չեմ ուզում մտածել այդ մասին։ Ես վստահ եմ, որ ամեն ինչ լավ կլինի։ Ուղղակի խնդրում եմ, ես չեմ ուզում, որ իմ մտերիմները անդադ խոսեն այդ մասին։ Ես ուզում եմ, որ իրենք իմ կողքին լինեն։ Ինձ վստահեցնեմ, որ ամեն ինչ լավ կլինի։ Քեզ էլ եմ խնդրում, ու բոլորին։ Էլ չխոսեք այդ մասին, լավ։
էլ չասեք, որ ես հիվանդ եմ, որ պետք է դադարեցնեմ հեղեությունս։ Խնդրում եմ, լավ, ես հենց նոր հեռախոսով մամային նույն բանը ասեցի, ու հետո երեխաս միակ բաննա, որ մնաց էր ավարտանից։